Ինչպես մեր գործընկեր պարոն Արթուր Խաչատրյանը նշեց, ներդրումները մետալուրգիական ոլորտում երևում են թե վիճակագրությունը, թե մենք բոլորս տեսնում ենք, որ այդ ոլորտում արդեն մի քանի նոր գործարաններ են կառուցվել, այդ թվում նաև կառավարության որդեգրած քաղաքականության շնորհիվ, երբ մենք 2021 թվականին արգելեցինք մետաղի ջարդոնի արտահանումը և հիմա էլ օրենսդրական նախաձեռնությամբ ենք հանդես եկել, որպեսզի կիսապատրաստվածքները ևս պետուրքով արտահանում, պետուրքով հարկենք, որը պետք է թույլ տան, որպեսզի ընկերությունները նոր ներդրումներ անեն վերջնական արտադրանքի արտադրության մեջ։ Ինչ վերաբերում է երաշխի գործային, ապա պրոյեկտը շարունակվում է և այն իրագործման ընթացքում է։ Մոտակայքում։ Այսինքն ամեն դեպքում տեղափոխում լինելու է, ավելի ապահով վայր։ Մոտակայքում։ Դա չի նշանակում, պարոն Քիրոբյան, որ մենք դուրք ենք տալիս Ադրբեջանից բառնալիք ենք, այսինքն ինքը որոշեց, որ մենք պետք է գործարանը թեկուզ մի քիչ ենք կոմ կառուցենք։ Տեսեք, մենք այստեղ գործ ունենք մասնավոր ներդրումներ իրականացող ընկերությունների հետ և ըստ էության ներդրումները իրենք են որոշում, իրենց հետագա անելիքը։ Մենք մեր ֆունկցիան նաև հաշվի առնելով աշխարհագրական և ասենք տարածաշրջանային միջավայրը փորձում ենք իրենց մաքսիմալ օգտակար լինել։ Պարզա, որ դա անխուսափելի է, մենք անընդհատ տեսնում ենք, որ տարբեր ներդրողներ հապաղում են տարբեր ներդումներ իրականացնել, քննարկում են, բայց չեն սկսում և բնականաբար մենք բոլորս այդ թվում նաև վարչապետը և առաջերդին վարչապետը բազմիցս նշել է, որ խաղաղությունը էական երևի գուցե ամենակարևոր նշանակությունը ունի մեր ներդրումային միջավայրի համար։ Այսինքն մենք իհարկե կարող ենք օրենքներ փոխել, ծրագրեր մշակել և դա անում ենք և նաև մեր աշխատանքով կարողանում ենք ներգրավել ներդրումներ Հայաստան, բայց խաղաղությունը դա այն անհրաժեշտ պայմանն է, որը պետք է ապահովի խոշոր ներդրումային ծրագրերը առաջին հերթին, մանավանդ նրանք, ովքեր այնպիսի ծրագրերը, որոնք ունեն երկար հետ վերադարձելության ժամկետ։ Իսկան խոսել ներդրման մասին, որը 3 տարի հետո արդեն հետ վերադարձելություն ապահովում, կարելի է, բայց այնպիսիք, որոնք ունենք 15 տարում են հետ վերադարձելություն ապահովում, մի քիչ բարդ է հաշվի առնելով խաղաղության, այսպես ասենք, բացակայությունը, և այդ առումով իհարկե ևս մեկ անգամ ես էլ պետք է նշեմ, որ խաղաղության օրակարգը անհրաժեշտ պայման է ներդրումային բավարար միջավայր ունենալու համար։ Ամբողջ խնդիրը նաև, որ կրակողը Ադրբեջանը և ըստ էության այս գործարանը ադրբեջանական կրակոցների արդյունքում է փոքրինչ չէ տեղափոխվում։ Եվ մենք պետք է հասնենք նրան, որպեսզի ունենանք երկարատև խաղաղություն և ոչ ոք ոչ ոքի վրա չկրակի։ Պարոն Քերոբյան, Գյումրիի 4 նավահանգստի մասին դուք դեռ երկար ժամանակ առաջ էիք հայտարարել, ինչպես հասկացանք ձեր ներկայացումից, հաջորդ տարվա բյուջեում ևս արտացոլում չունի այն, կխնդրեմ ներկայացնեք ինչ փուլում է, երբ կլինի արդեն։ Շնորհակալություն հարցի համար, իրականում թաքնված արտացոլում ունի նաև այս տարվա բյուջեում, որովհետև մենք պատվիրել ենք և հիմա իրագործման ընթացքում է խորը տեխնիկատեսական վերլուծությունը, որը անում է հոլանդական MTBS ընկերությունը և նախնական հաշվարկները ընկերության կողմից տրամադրված նախնական զեկույցը ցույց է տալիս, որ կա բավարար պահանջարկ նավահանգստի կամ 4 ինդուստրիալ պարկի կառուցման համար և ես կարծում եմ մինչև ըստ պլանի մինչև տարվա վերջ մենք արդեն կունենանք վերջնական զեկույցը, որից հետո հանրային ներդրումային կոմիտեն ևս մեկ անգամ պետք է որոշում կայացնի այդ ծրագրի շարունակելու վերաբերյալ և համապատասխան ներդրումները իրականացնելու վերաբերյալ։ Ինչո՞ւ այս տարվա վերջ։ Կարծում եմ, որ դեկտեմբերին մենք արդեն կունենանք հանրային ներդրումային կոմիտե, որտեղ քննարկենք Գյումրիի 4 նավահանգստի և ինդուստրիալ պարկի ծրագիրը։ Կարծում եմ, որ
մեծ հավանական չէ, որ մենք հավանության կստանանք այդ ծրագրի իրականացման համար, դրանից հետո արդեն կախված կլինի մոդելից, թե ինչպես ենք դա անում, հավանաբար դա կլինի պետության մասնավոր գործընկերություն, մենք պետք է փորձենք ներգրավել առաջնակարգ օպերատոր տարբեր երկրներից, որը կարողանա բարձր մակարդակի կառավարում իրականացնել, թե ինդուստրիալ պարկի հատվածում, թե լոգիստիկ հատվածում։ Այսինքն 24-ին գործնական կարող են մտնել, ճիշտ է։ Այո։ Կարծում եմ 24 թվականին մենք ամպեմն ասենք կանցնենք, այսպես ասենք, տենդերի նախապատրաստման եւ իրականացման փուլերով, եւ կարծում եմ, որ նույնիսկ կարող ենք հուսալ, որ 24 թվականին որոշ շինարարական աշխատանքներ կսկսվեն։ Այսինքն միջազգային գործընկերների հետ կա որոշակի համաձայնություն, իրենք օրինակ հետաքրքրված են մեր 4 նավանգստի գաղափարով։ Ինչ հարցի շարունակություն, դուք կարծեմ արաբական միացյալ ամերիկացիներում եք չէ՞ ներկայացրել եք իրենց կողմից։ Տարբեր երկրներում անցաչափած ներկայացրել եմ Մեծ Բրիտանիայում, դրանից առաջ Չինաստանում եւ արաբական միացյալ ամերիկացիներում։ Մենք տարբեր միջավայրներում, տարբեր գործարար համաժողովներում ներկայացնում ենք մեր ծրագիրը, եւ կարող եմ ասել, որ դա բավական լավ է ընկալվում, եւ այսօր մենք ունենք հետաքրքրություններ, թե ծոցի երկրներից, թե հարավ-արևելյան Ասիայից, մի խոսքով տեսնենք, կարծում եմ, որ մենք դեմենք նույնիսկ ունենք առաջարկներ, որ միջազգային պայմանագրով այդ գործընթացը կարգավորենք եւ որովիցե տենդերային պրոցեսով չանցկացնենք, եւ դա նորմալ պրակտիկա է աշխարհում, սակայն մենք որոշել ենք հետեւել պետության մասնավոր գործընկերության հետ կապված օրենսդրության տարի պահանջներին եւ ամբողջ գործընթացը իրականացնել այնպես, ինչպես նախատեսված է օրենքով, եւ չփորձենք միջազգային պայմանագրերով կոպիտ ասած շրջանցել օրենքը, որը այդեմ ասում օրինական ճանապարհ է, բայց մենք փորձելու ենք ակադեմիական եղանակով ստանալ այս նախագիծը։ Չէ, խոսքը գնում է, չէ, միջազգային, հա, չէ, տարբեր երկրները այդ գործիքները կիրառում են տարբեր ձևերով, եւ մենք ենք Հայաստանի Հանրապետությունն էլ որոշ դեպքերում կիրառել այլ նախագծերի ժամանակ նախկինում, բայց մենք կարծում ենք, որ շատ կարևոր ցույց տալ, որ ՊՄԳ ընթասակարգը ճիշտ պահելով հնարավոր է հասնել լավագույն արդյունքին, եւ մենք դա կփորձենք անել։ Պարոն Քերոբյան, վերջերս Լարսում խնդիր կար կոնյակի մասով, ռուսական կողմը որոշակի խոչընդոտներ էր դրել, չնայած կարգավորումները արդեն այդ նոր հանվեցին, սակայն այս գործընթացը որքանով ազդեց Հայաստանից կոնյակի արտանման ծավալների վրա, եւ առհասարակ Հայաստանից Ռուսաստան արտանման գործընթացում ես բան ինչ-որ այլ խոչընդոտներ դուք տեսնում եք արհեստական։ Ոչ, չեմ տեսնում, հիմա տարբեր ուղություններով առևտրային գործակցությունները նորմալ իրականանում են, եւ նաեւ պետք է ասեմ, որ այդ մի քանի օրվա խնդիրը, որ առաջացավ, արդեն չկա, եւ նաեւ պետք է ասեմ, որ այլ ուղություններ, օրինակ որոշ ընկերություններ լաստանավային ուղությամբ էին արտահանում, եւ այնտեղ այդ մյուս ուղղության վրա ընդհանրապես խնդիր չի եղել, այսինքն դա կարելի է համարել ինչ-որ մասնավոր դեպք, որը լուծվել է։ Ինչպես ես իմ խոսքում նշեցի, մեր համար շատ կարևոր է Ռուսաստանի հետ առևտրային հարաբերությունները, եւ մենք այն զարգացնում ենք, բայց նաեւ մենք էական ջանքեր, ռեսուրսներ ենք ծախսում եւ ժամանակ, որպեսզի դիվերսիֆիկացնենք մեր արտաքին տնտեսական հարաբերությունները նաեւ այլ ուղություններով։ Այդ ուղությամբ ունենք որոշակի հաջողություններ, օրինակ Արաբական Միացյալ Էմիրությունների հետ վերջին 2-3 տարվա մեջ մեր փոխադարձ առևտուրը տասնապատկվել է, եւ այս տարի կմոտենա, արդեն 1 միլիարդից ավելի, կարծում ենք 1.5 կամ գուցե նաեւ 2 միլիարդ դոլարի կհասնի արտաքին առևտրաշրջանը։ Ընդհանրապես, եթե մեր արտաքին առևտրի մասին խոսեմ, պետք է նշեմ, որ ապրանքների եւ ծառայությունների առևտրի մասով մենք առաջի անգամ
երևի գերազանցենք մեր համախառն ներքին արդյունքը, այսինքն մեր համախառն ներքին արդյունքից ավել արտաքին առողջապահական կունենանք եւ դա կլինի առաջնական Հայաստանի պատմության մեջ։ Պարոն Քերոբյան, հաշվի առնել։ Վերջի հարց։ Քաղաքական որոշակի զարգացումը Հայաստանի եւ Ռուսաստանի միջեւ, արդյոք տնտեսական դաշտում դա այս շրջանում ինչ որ ձեւ արտացոլվել, այսինքն խնդիրներ ստեղծվել է ռուսական կողմից մեր տնտեսվարողների հետ կապված, վերջում ամբողջ տնտեսական մեր շարժերը գրեթե կապված են Ռուսաստանի հետ։ Ինչ որ խնդիրներ եղան են այս ընթացքում։ Դե տարբեր մտավախություններ իհարկե հայտնվել են, բայց ընդհանրապես մտավախությունների մակարդակով ընդհանրապես մենք տեսնում ենք, որ մեր ընկերությունները աշխատում են ինտենսիվ իրենց գործընկերների հետ Ռուսաստանում, բայց ելեմ կրկնում, հիմա նոյեմբերի 5-ից 10-ը կարծեմ Շանհայում Չինաստանի ամենախոշոր միջազգային ցուցահանդեսին մասնակցում ենք մեր տաղավարով, այնտեղ ներկայացված են 20-ից ավելի ընկերություններ, փետրվարին մասնակցելու ենք Արաբական Միացյալ Էմիրություններում Գալֆուդ խոշորագույն միջազգային ցուցահանդեսին եւ ընդհանրապես, այսպես ասեմ, մեր մասնակցությունը տարածաշրջանային ցուցահանդեսներին էապես դիվերսիֆիկացրել ենք, նախատեսում ենք մասնակցել Բաղդադի միջազգային տոնը, Ռուսաստանի հակադիր բառը ես չէի օգտագործի, մեր համար շատ կարևոր է, որ արդեն առկա գործարար կապերը ամրապնդվեն եւ զարգանան, բայց մենք տեսնում ենք նաեւ շատ մեծ պոտենցիալ այլ ուղություններով։ Ես նշեցի ծոցի երկրները եւ ասիական ուղությունները, մեզ նաեւ եվրոպական ուղությունով, հա, մենք հիմա Գերմանիայի, Մեծ Բրիտանիայի, Գերմանիայի Միացյալ Նահանգների հետ գուցե այս տարի էլի շատ մոտ ենք երկրորդ առևտրաշրջանառությանը 1 միլիարդ դոլարը անցկացնելուն, էապես աճում է Ֆրանսիայի հետ առևտրաշրջանառությունը, մի խոսքով մեր ջանքերը տարբեր եվրոպական Նիդերլանդներն են, այսպես տրադիցիոն շատ ուժեղ առևտրային գործընկեր, եւ մենք իհարկե բոլոր հնարավոր ուղղություններով աշխատում ենք։